Մինչև 50,000 դրամ վնասի դեպքում վթարները կանցնեն առանց ապայի։ Վարորդները կարող են համաձայնության գալ միմյանց հետ լուսանկարել վթարի հետևանքներն ու լքել դեպքի վայրը։ Նոր փոփոխության նպատակն է խուսափել անհարկի խցանումներից։ Դա արված է եղել հենց առաջի հերթին դրա համար, որ չստեղծվեն խցանումներ։ Խցանումը կարա տևի մի քանի ժամ, 1, 2, անգամ 3 ժամ էլ կարող ատևի։ Վարորդները պետք է իրենց ապահովագրական ընկերություններին տեղեկացնեն վթարի մասին ու ներկացնեն լուսանկարներն ու վնասի չափի մասին հայտարարագրերը։ Մասնագետների պնդման վթարների 20%-ի դեպքում վնասը չի գերազանցում 50,000 դրամը, ինչը նշանակում է, որ էականորեն կկրճատվեն ապային սպասելու պատճառով ստեղծված կուտակումները։ Դուռը կլինի, թե չգիտեմ շիտը կամ ինչը կլինի, դա մոտավորապես 50,000-ի սահմաններում է այդ վնասը արվում։ Դրա համար դրել են այդ գումարը։ Հետագայում կարող դարձնենք 70,000, 80,000, չիմանում, 100,000։ Վարորդները փոփոխությանը կողմ են, բայց թերահավատ են։ Ասում են, ապահովագրական ընկերությունների գործակալները նույնիսկ դեպքի վայրում են ոչ ճիշտ եզրակացություն կազմում, իսկ իրենց նկարներով վնասը քիչ գնահատելու հնարավորությունը կավելանա։ Ճանապարհային ոստիկանությունը պիտի ներկային արձանագրել, ապան թող չգա, անմիջապես խցանումը հանեք։ Եվ խորդորում եմ ժողովրդին ճանապարհային ոստիկանության եզրակացությունը վերցնել։ Եթե վարորդները համաձայնության չգան, չկարողանան որոշել վթարի հետևանքների վերացումը, 50 թե 70,000 դրամ կարժանա, կարող են ինչպես նախկինում դիմել ապահովագրական ընկերությանը, ապա համակարգի նոր փոփոխությունը դա չի արգելում։ Նազալի Գրիգորյան, Ալբերտ Գալստյան, ԺՄ լրատվական։